Վերականգնել իր վստահությունը մերն է կատմամ։ Այսինքն որ եթե ես անընդհատ կասկածի տակ դնեմ իրեն, որ ես քեզ չեմ վստահում, բայց չեմ եկել էստե իրան բողոքում եմ, ասում պաշտպանի մեր բնակչությունը։ Եթե ինքը բարձրացնի իր ձայնը ի պաշտպանություն Արցախի բնակչության, եւ եթե ժամ առաջ կարողանան ռուս խաղապահների աջակցությամբ վերականգնել գազատարը, դա արդեն կնշանակի, որ կառավարությունը աշխատել է։ Պարոն Հարությունյան, եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդպես շահագրգռված է, հա, Արցախով, Արցախի հարցի լուծմամբ, ձեր կարծիքով պատերազմից հետո ինչու Նիկոլ Փաշինյանը մեկ անգամ գոնե չի այցելել Արցախ, տեսնելու թե արցախցիները պատերազմից հետո ինչպես են ապրում։ Ես կարծում եմ, որ այստեղ ավելի շատ խոսում է դիվանագիտական քայլը, իր կողմից այնտեղ այցելությունը կարող է Ադրբեջանում գնահատվել տարաբնույթ ձևերով եւ չէ որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է։ Դա մենք գիտենք, որ Հայաստանը 1994-ից հետո նման հայտարարություն արել է։ Այդ մասին մենք գիտենք։ Բայց մենք չգիտենք 44-օրյա պատերազմից հետո Հայաստանը նորից ասել է, որ ինքը այդ խոսքերի տերն է, այդ մասին ես չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հոցան մոտ ինչ եք ուզում այսօր անել, ինչ քայլեր եք ձեռնարկելու ձեր խնդիրների հետ կապված։ Պաճառը այսօրվա իրավիճակն է Արցախում, որ քանի գնում ենք, քան ահագնանում է վիճակը, սարսափելի է դառնում, կառավարությունն է ոչ մի բան չի անում։ Մեր կարծիքով գուցե ինչ որ բաներ անում են։ Հիմա չնայած բոլորս գիտեք, բանտ անդրադառնանք էլի, տարբեր Արցախի տարբեր շրջաններում արդեն սկսել են զենքեր կիրառել, գազն են կտրել։ Մեր կողմից, մեր կառավարության կամ կառավարությունների կողմից քայլերը մեր կարծիքով ադեկվատ չեն իրավիճակին։ Նրա համար կոչ ենք անում, որպեսզի կառավարությունից հավաքեն եւ կամ բնի պարզ ասեն ժողովրդիների միտքները ինչ ա, ուզում են Արցախը տան, թող ասեն տալիս ենք, չեն ուզում տան, թող հայտարեն, որ պահում ենք։ Ռուսները այնտեղ խաղապահ գործունեություն են իրականացնում, այդ պատճառով ես չեմ հասկանում, թե ինչի պետք է այնտեղ գազը կտրեն կամ իր հողում աշխատող գյուղացուն սպառնան ինչ որ մարդիկ, ինչ որ բաներ, թեկուզ ճշտամիր, ուր մնաց խաղապահությունը, ինչպես հասկանանք այդ խաղապահությունը, ինչից է առաջանում այդ ամենը, այսպիսի հարցերի համար դե չգիտեմ, ինչպես տեսակ ես մի քիչ ուշացավ, եք կուզենայինք կառավարության մոտ հավաքվենք եւ հանդիպում պահանջենք, տղաները չգիտեմ ինչ ասել։ Ես միտեղ հանդիպման էի Արցախի նախագահի խորհրդականում, ու դրա համար ուշացավ։ Ակցիա է կարել, Նիկոլ Փաշինյանը երբևէ ձեզ ընդունել է, լսել է ձեր բարձրաձայնացումը։ Նիկոլ Փաշինյանը մեզ չի ընդունել, չի լսել, հիմա նայեք ինչ ա կատարում, մենք բոլոր ատյաներին դիմել ենք միգրացիոն գրասենյակին, մեզ ասել են ձեր հարցերով պետք է զբաղվի սոցապը, դիմել ենք ԱԳՆ-ին, ընդունելություն ենք խնդրել
չեն ընդունել, բայց մարտի 16-ին պետք է նորից գրոհենք բանան ԱԳՆ-ն։ ԱԳՆ-ից բանավոր պայը որ դուք այնտեղ ներկա եք, ասում ասացի գոնե որ չեք ընդունում գրավոր պատասխանը, գրավոր մի պատասխան են ուղարկել, որ ձեր հարցերով պետք է զբաղվի միգրացիան։ Միգրացիան հստակ ասում որ այդ իրանց հարց չի զբաղվելու։ Սոցապին էլ մի անգամի անգամ ընդունել են, հանդիպել եք, ասեք մեր հարցերը պարզ ձերմ, որ քաղաքական լուծում պետք է ստանա։ Նամակ են գրել քաղաքական ղեկավարությանը, բանի։ Այստեղ հանձնել են կառավարությանը, որ հանդիպենք որևէ քաղաքական մարմնի ղեկավարի հետ, ոչ մի պատասխան չեն տվել։ Միգրացիոն ծառայությունը ինչ է ձեզ պատասխան, ասելա որ գերատեսչության դեմք ինչ են ասել։ Ասում է Հայաստանի կառավարության որոշումով ձեր հարցերով պետք է զբաղվի սոցապ նախարարությունը։ Մենք չեմ հասկանում ինչ պատասխանա։ Ես պետք է բանան, այսպես 16-ին աշխատեմ այդ նամակները վերեմ։ Մենք դիմել ենք փախստականի կարգավիճակ ստանալու համար, ասում է ձեր հարցերով պետք է զբաղվի սոցապ նախարարությունը։ Սոցապ նախարարությունը ինչ փախստականի հարցեր պետք է լուծի, չենք հասկանում, էլի։ Սոցապ նախարարությունից ինչ են պատասխանը, արդեն հանդիպել եք ինչ-որ ներկայացուցիչ մեկ հետ։ Սոցապ նախարարությունը դրանից հետո հանդիպել ենք, բայց սոցապ նախարարությունը մենք հանդիպել ենք սոցիալական պահանջներով։ Այն ժամանակ տալիս էին մեզ 25,000 մի կատեգորիա, մյուս կատեգորիա որ երեխաներ եւ հիվանդներ, վիրավորներ 50,000։ Խնդրել ենք, որ դա չի հերիքում, նրանք այնպեսի լավ զեկույց են ներկայացրել կառավարությունը, որ կառավարությունը որոշել է դա սարքի 20-40, որը պետք է տային հունվար, փետրվար ամիսներ, հիմա ինչքան գիտեմ մարտն է արդեն, մարտի 10-ին։ Ինչ ակնկալիքներ ունեք, կարձականքի կառավարությունը ձեր կոչի։ Չեմ կարծում, որ կարձականքի, դրա համար, որովհետև այսօր մի քիչ անպատրաստ եք դուք եկել, մի քիչ համպատրաստի չէ ստացվել, մեր ընկեր Աշոտը հայտարել է, որ հանդիպում ենք, հավաքվում ենք, ես մենք էլ միացել ենք իրան, բայց նախապատրաստական աշխատանք պատահ, մարդի 16-ին հանդիպենք, ավելի սուր պահանջներ դնենք և հստակ պատասխաներ պահանջենք, թե ինչ են ուզում Արցախի ժողովրդից և ընդհանրապես։ Կարող է իրանք էլ ռուսների, թուրքերով մտածող Արցախը տարածք է պարզապես, թող մեզ ասեն, մենք էլ մեր ժողովրդին ասենք, էլի չի լինի այսպես։ Ուզում են, ասում է, մի ծեծված թեմա է, 100 անգամ խոսել եք, ասում է, վերադարձեք Արցախ, ասում են, որտեղ է Արցախը։ Քարտեզի վրա գիտենք Արցախը որտեղ է, բայց քաղաքական քարտեզի վրա որտեղ է, ի՞նչ միավոր է, ի՞նչ է։ Դուք ասում եք, ռուսները մեր փրկիչն են, ռուսները մեր փրկիչն են, այնտեղ նստած են, ասում են, Արցախը Ադրբեջան է։ Եթե մեր փրկիչը ասում է Արցախը Ադրբեջան է, հայ ազգի մեջ էլ թեկուզ չի լինում ապրի որևէ, հայ հստակ գիտեն, որ եթե Արցախին ստատուս չտրվի, մնա Ադրբեջանի կազմում, այնտեղ հայ չի մնալու։ Ասել եմ, նորից եմ ասում, մոդայի խոսքի դրա համար չեմ ասում, պարզ հայոց պատմությանը նայելով պարզ երևում է, Արցախը չլինի, Հայաստանը չլինի։ Հիմա մենք ուզում ենք մեր պետությունը պահենք, վերականգնենք, թե չէ։ Պարոն Արյան, երեք ազգային ժողովի կողմից ընտրված նախագահը արձագանքելով այդ Ադրբեջանի կողմից ծադրանքներին, ասաց, որ Հայաստանը հավատարիմ է մնում խաղաղության օրակարգին, խաղաղության դարաշրջանին, իրենց հայտարարություններին։ Ձեզ ինչ խաղաղության մասին կարող խոսնել։ Երկու բան ասեմ, մի անգամ ասել եմ Չերչիլի խոսքերը նորից կրկնեմ, ասում է Կոկորդիլոսին կերակրողը հույս ունի, որ Կոկորդիլոսը իրեն մի քիչ ուշ կուտի, Հայաստանի քաղաքական էլիտան մենակ կառավարությունից են, դիմություն, ընդդիմություն, բոլորն են հույսին են, որ Կոկորդիլոսը իրեն մի քիչ քիչ ուշ ավտելու։ Մյուս կողմից էլ հիմա պատկերացրեք, մեկը զենքը ձերին մտնում է ձեր տուն, որ քեզ սպանի, դու ասում ես, հոպ, ես քաղաղության կողմնակից եմ, դու չես կարա ինձ սպանես։ Ոնց կլինի դա։ Մենք մի թալանչի մտնի տունը զինված, ասի քեզ սպանում եմ, տունն է թալանեմ, դու ասես, ոնց կարաս ինձ սպանես, ես քաղաղության կողմնակից եմ։ Ով է հավատում հայ ազգի քաղաքական գործիչներից, բացի ով է հավատում այդ քաղաքական գործընթացին, բայց հարցը իրանք հավատում են, թե ձև են անում, էլի անհասկանալի բան է։ Խաղաղություն բոլոր ազգերը, չինացին, ռուսը, անգլիացին, ավստրալիացին, ամերիկացին, բոլորը գիտեն, որ խաղաղություն պահելու համար պետք է երկիրը զինես։ Մենք մեր բանակը զինաթափում ենք և ասում ենք խաղաղություն ենք ուզում, ինչպես հասկանանք։
Ես նաև այսօրվա առիթով որ հավաքվել ենք որպեսզի մեր կառավարությունը բողոքենք որ Արցախի ժողովրդին տերություն չի անում, ուզում եմ երկու խոսքեր ռուսական խաղապահության մասին խոսեմ։ Եթե խաղապահ այնտեղ քաղաքականություն ավարում, չի կարող այնտեղ խաղաղություն պահել։ Իսկ քաղաքականություն վարում է հենց այն գլխից, այնպես հասկանանք, որ Ամերիկա, Ֆրանսիա, Ռուսաստան պայմանավորվել էին այդ տարածքում խաղաղություն պահեն։ Հիմա այն երկուսը ինչպես են դուրս մնացել, չգիտեմ, կամ ռուսական խաղաղապահները այնտեղ չունեն Ադրբեջանից բան ստատուս, Հայաստանից միակողմանի, երբ ուզեն Ադրբեջանը կարող են պահանջի դուրս գան, ասենք այնտեղ մնալը իրենց չեմ անհասկանալի երևույթ, հայրի։ Ես առաջարկում եմ։ Ինչի՞։ Առաջ խաղապահ հնարավորություն ի՞նչ հնարավորություն ունի, որ Արցախի անձնագործությունն ապահովի։ Դուք չեք կարծում, որ Ադրբեջանն էլ այս պահին ուզում, որ ռուս խաղապահը չլինի Արցախում, դուրս գա։ Եվ հիմա նաև այդ դուրեր է տարածվում, որ խաղապահները հնարավոր է Ուկրաինա տեղափոխվեն, դրա համար է այս իրավիճակը խուճապի են մատնում բնակիչների։ Այդ մի անգամ ես ձեր այդ հարցին պատասխանեմ, կոնկրետ Սերգեյի հարցին։ Ռուսներին այնտեղ մահակով էլ չես թակելու հանես, չես հանի, որտեղ ինքը գիտի, որ դուրս գա, ուրիշ խաղապահներ են գալու, իսկ ինքն էլ ուրիշը չգա, որ այստեղ տարածաշրջանում ինքը հարց կառավարող լինի։ 88 թվից շարժումը, որ սկսենք, երկու մոտեցում ա եղել, այդպես է շարունակում, եթե դրսի Եվրոպան, Ամերիկան ուզում էին այստեղ կարգավորեն իրավիճակը, Ռուսաստանը մեր կառավարը, այդ նույն մանով գնում ա։ Իրանք էլ գիտեն, եթե իրենց միտքը ոչ թե քաղաքականությունն էր, այլ խաղաղապահությունը, ինչպես օրինակ իրանք Ֆրանսիան ջնջեցին կամ Ամերիկան ջնջեցին այդ առաքելությունից, ում միջոցով ջնջեցին, նույն Ադրբեջանի և հայ ղեկավարության անատամ քաղաքականության պատճառով, այս ամենը բանը։ Հիմա նայեք, որ քաղաքականացվածությունը չլինի այնտեղ, ինքը չունի ստատուս, չունի բանը, ինչի ա մնում այնտեղ, կամ այնտեղ բանա եկել ա մի երկու օրում եկեղեցի ա կառուցել ռուսական ու կառուցել ա մուսուլմանական մզկիթ, որը ոչ մեկին այնտեղ պետք չի, ոչ մեկը այնտեղ չի գնամ բանանի։ Այսինքն ռուսների մոտեցումը քաղաքականացված խաղաղապահություն չի լինում, հույս չի կարելի դնել ռուսական խաղաղապահության, որևէտև ամբողջ ազգը գիտի ոնց եկել են, տենց գնալու են մի գեղեցիկով, եկել են առանց մեզ զգուշացնելու գնալու են, իսկ պաշտպանվելու միակ բանը զինվելն ա ու բանակ պահելն ա։ Ես չգիտեմ մի ազգ, որ առանց իր բանը, առանց զինվելու իր խաղաղությունը կարողացել ա։ Տեսեք, աշխարհի զենքի սպառազինությունը ուր է հասել, այդ ամբողջի միտքը էն ա, որ ամերիկան այնքան զենք ունենամ, ռուսը ինձ չխփի, ռուսը ասել ա այնքան զենք ունենամ, մենք ասում ենք ուրիշը եկել ա մեզ պահելու և պահելու ա, ուրիշն էլ եկել ա առանց մեզ հարցնելու, շատ ներողություն վաղնել, առանց հարցնելու գնալու ա, հարկավոր ա բանակը ուժեղացնել, բանակը ուժեղացնել։ Տեսեք հիմա ինչ ա կատարում Ուկրաինայում, սաղ մտածում եմ, որ ռուսները երկու օրում գրավելու են Ուկրաինան, այն ժողովուրդ չի ուզում հանձնել, մենք ինչ ենք հանձնել, մենք հանձնել ենք և ֆիզիկապես և գաղափարապես, մի խոսքով մենք ինչի ենք նման վանին, Աքսել Բակունցի ծաղիկի կոկոնում քնած բզեզին ենք նման, շուրջորս կողմը մահացու զենքով շրջապատված, մենք խաղաղություն ենք ուզում, կայֆ ա էլի ծաղիկի բանում, կոկոնի մեջ պարկենք, աշխարհը Բուրաստան ասմա, կյանքն էլ ինչ, օրորոց ա, այսպիսի մի բան էլի, այսպես հասկանում, մեր միակ փրկությունը մեր մեջ ա, մեր զինվելու մեջ ա, մեր բանակ ուժեղացնելու մեջ ա, ոչ մեզ հայն ապահելու, ոչ ռուսը, ոչ թուրքը, ոչ վրացին, ոչ ամերիկացին, որևէ մեկը իրան չպաշտպանող ազգին չի պաշտպանելու, ոչ մեկը չի պաշտպանելու, ինչպես պետք անենք, պետք ժողովուրդ միաբանվի, համախմբվի, եթե իշխանությունը ժողովրդի թշնամին չի, եթե հասկանում ա, որ չի կարողանում ղեկավարել, պետք հեռանա, ամբողջ աշխարհում այդպես ա։ Հիմա Նիկոլ Փաշինյանի թիմը կամ պետք պաշտպանի երկիրը, կամ էլ եթե ազգում ա չի կարողանում, պետք հեռանա, ի՞նչ եք ուզում ժողովուրդ, չեմ հասկանում, ժողովրդի կյանքը ձեր համար ի՞նչ ա, խաղալիք ա, ի՞նչ ա, պաշտպանեք, կազմակերպեք, նորից եմ ասում, ռուսը 44 օրվա պատերազմին երբ եկավ այնտեղ, եկավ այն ժամանակ, երբ որ պետք էր այդ կապիտալացիան թուղթը ստորագրելը, թող մինամիս հարաշ գար, եթե այդպես ա, եթե գալիս էր մեր փրկելու համար, եթե քաղաքականություն չէր անում, թող մինամիս հարաշ գար, ինչու սպասեցին, հասան Շուշին, գրավեցին նոյեմբերի 9-ի
թողտը ստորագրուց հետո եկան։ Մենք պատերազմը չենք պարտվել, ոչ առաջի օրը, ոչ 44-րդ օրը, մենք պատվել ենք ընդամենը կապիտուլացիոն թողտը ստորագրելուց հետո։ Ու նայեք էլ, միջև այդ թողտը ստորագրելը ինչքան տարածք էին վերցրել թուրքերը, դրանից հետո առաջ կրակոցի ինչքան տարածք էին տվել։ Մի խոսքով, ամեն հայ լինի կառավարություն, լինի բան, պետք է հասկանա, որ իր պաշտպանությունը իր մեջ է։ Եթե մենք ոչ մի քայլ չանենք, մեզ ռուսը չի պահելու։ Որ մի օր նրանք էլ Արցախը կթողնեն, հարկավոր է բանակը վերադնել, միաբանվել։ Դուք այսօրվա իշխանությունների կողմից քայլեր տեսնում եք, որոնք բանակը վերադնել ունեն ուղված։ Միանշանակ բանակը պետք է վերադնել, քանի որ մենք փորձ ցուցադրել, որ մենք մենակ ուժեղ բանակի դեպքում ենք, ուժեղ բանակ ունենալու ժամանակահատվածում ենք կարացել պահենք, անարիք պահել մեր սահմանները։ Ցավոք սրտի այսօրվա մեր իշխանությունները ոչ մի քայլ չեն անում այդ ուղղությամբ, ու ընդհանրապես բանակը զինելու կամ բանակը արդիականացնելու ոչ մի քայլ չեն անում, այնքան որ այսպես ասած օդից կախված հայտարարություններ են անում, ուրիշ քայլեր մենք չենք տեսնում։ Տանգ եք տեսնում այս իրավիճակի սրացման հետ կապված, արդյոք հնարավոր է նոր էսկալացիա, թե սա միայն սպառնալիք է, որով Արցախը կարող է հայաթափվել։ Այս իրավիճակից ելնելով մենք տեսնում ենք արդեն Հայաստանի Հանրապետության վերջնական կործանումը, այսինքն այսօր մեր բանակը այն աստիճանաթուլացած, որ արդեն Ադրբեջանի Հանրապետության զինյալները փորձում են արդեն միկրոֆոններով հայտարարություն անելով սադրեն ժողովրդին, եւ ժողովուրդը ուզած չուզած ստիպված, այսպես ասած, դուրս գան, չգիտեմ, այսօր բոլորիս էլ պարզ է, եթե այնտեղ արդեն Արցախից բրցնեն, միանշանակ արդեն գալու են սկսեն արդեն Հայաստանի Հանրապետության կոնկրետ սահմաններից նույն հայտարարությունները անելը, քանի որ Ադրբեջանի նախագահ İlham Aliyev-ը հայտարարություն է արել, որ Երևանն էլ է մերը ու մեր իշխանություններից էլ զրո արձագանք, չկա ընդհանրապես ոչ մի արձագանք։ Տեսեք, նման իրավիճակում, երբ իշխանությունը պատշաճ չի արձագանքում ադրբեջանական սադրանքներին, ելքը ո՞րն է մնում, ի՞նչ ելք եք դուք տեսնում խնդիրը լուծելու համար։ Ելքը այն է, որ եթե իշխանությունը չի կարում երկիրը ղեկավարի, երկրի սահմանները անարիք պահի, էլի օրել առաջ էլի սադրանքներ ա եղել, էլի մեր հայ զինվորներից զոհենք ունեցել, միանշանակ եթե իշխանությունը չի կարում երկիր կառավարի, ապա նման իշխանությունը պետք ա հեռանա, օրը առաջ պետք ա հեռանա, որպեսզի, չգիտեմ, գան այն ձևի մարդիկ, գան այն ձևի իշխանություններ, որ կարենան գոնը այս մնացածը պահեն, այսա ուրիշ ուշի բան չկա։ Thank you.
Քնիշ նամակես այդ պատրաստելու փոխանցը կառավարությանը։ Այո։ Ուրեմն այստեղ մենք ձևակերպել ենք։ Ուրեմն մեր պահանջը Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Խնդրում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը իր ձայնը բարձրացնել ի պաշտպանություն Արցախի Հանրապետության խաղաղ բնակչության, որը թուրք-ադրբեջանական ահաբեկիչների կողմից պարբերաբար ենթարկվում է տերրորի, մասնավորապես գազատարի պայթեցումը, որով հումանիտար ճգնաժամ է ստեղծվել հանրության համար։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պարտավոր է պահանջել Ռուսաստանի Դաշնությանը, որպեսզի ռուս խաղաղապահների ներկայությամբ ապահովի գազատարի անվտանգ վերականգնումը։ Պահանջում ենք նաև Քարինտակ-Շուշի ճանապարհին տեղադրել ռուս խաղաղապահների անցակետ, որը կկանխարգելի Ադրբեջանի և Սայրահեղ իսլամական ահաբեկիչների մուտքը և ներթափանցումը դեպի Արցախի Հանրապետություն։ Սույն նամակի կրկնօրինակը ուղղելու ենք Մինսկի խմբի պետությունների հայաստանյան դեսպանատներին, Արցախի Հանրապետությունից փախստականներ նախաձեռնություն։ Thank you.